چی هرم گروه کستانی گروه هنس کستانی هنس کس هنس کس بور اساتی دوچته ساسی لرنپاتسی صوریکی سرت ازول لینم هنس ورگیوی خاقا قامو که خاکتوم زورنیک خسرالور زاینه Այդ պահից սկսած նայելովս իր կամքի տերը չի լինում։ Ոտքերն ու ձեռքերը պարում են, իսկ մարմնի ամեն մի մասը թպրտում է դհոլի կոպալերի զարկերի հետ հավասար։ Ծողիկի հետ նույն հաճելի ցավով հիվանդ են գյուղի երգի պարի խմբի բոլոր անդամները։ Զարմանալի մարդիկ են, և այդ սերը նրանց մեջ ձևավորվել է տարիների ընթացքում։ Նրանց մի մասը, մեծ մասը պարել են իրենց ծնողների հետ, այսօր էլ տաղանդույթը շարունակում են, այսօր նույն խմբում պարում են մայր և տղա, կապը անընդհատ և նույն ընտանիքներից համարյա պարողները։ Լեռնապատում տոն կամ ուրախություն չի լինում առանց երգի պարի խմբի մասնակիցների։ Մի ժամանակ նրանց մասնակցությամբ էին անցնում նաև Մոսկվայի միությունների տանը կազմակերպվող ժողովրդական արվեստի տոները, հանրապետական ու միութենական փառատոները։ Հիմա ուրիշ է, բայց էլի դժվարությունները իրենց համար չեն։ Ակում չունեն, հեռնելանիցած։ Ամանորի համերգի փորձը Գետապնյա մարգագետնում կանեն։ Հեռու է, տատիկ-պապիկներին ձիասայլակով կտանեն, ջահելները կքայլեն ոտքով։ Շատ խելոք ընտանիք ունեմ, ես տղես էլ, որ պարագալի իմ հետ, էդ իմ տղենա։ Ես մինչև հիմա էլ զբաղում եմ անասնապահությունով։ Եվ պնենց եմ արել, որ բոլորին էլ, հենց արել եմ, որ բոլորն էլ ինձանի գոհլ են։ Եվ հարգել եմ մեծերին, և հարգել եմ փոքրերին։ Եվ ես խմբի ցավը տանեմ, որ սրանց հետ դեր փոքր հասակից ավելի շուտ եմ ես խմբը պարեկել։ Շատ-շատ, Մոսկվայից հետ շատ-շատ տեղեր են գնացել, դե իհարկե մեծերը մահացել են, մեր այս ջահելներս իհարկե հիմի ջահել են կոչում։ 75 տարեկան եմ ես, Սարիցն եմ եկել, 7 կիլոմետր եկել եմ, ընդի գոմեր ունենք, նենց որ ծառայում եմ, որպես իմ զավակների հիմա չեմ վեզարում, ինչքան աշխատեմ, կուզեմ աշխատեմ, որ մարդ աշխատելով իր ավելի լավ ազգում, քան թե նստելով։ Բարի խումբը շուրջ 70 տարվա պատմություն ունի։ Հիմա այսօրվա պարող տատիկների մի մասը եղել են այնքան երիտասարդ են ժամանակ, ինչքան այսօր ես եմ երիտասարդ և պարում եմ իրենց հետ։ Եվ երկրաշարից հետո 88 թվականին Բարի խումբը դադարեց գործելուց, 10 տարի ուղղակի անգործության էր մատնվել խումբը, 98 թվականից նորից խումբը վերսկսեց իր գործունեությունը, և այս տարիների ընթացքում ամեն տարի մասնակցում ենք և հանրապետական միջոցառումների, և մարզային միջոցառումների, խումբը ըստ էության գործում է, և չեմ կարծում, որ երբևէ պետք է լեռնապատում այդ ավանդույթը վերանա։ Եվ ամեն տոնի շարկ կաղնած գնում էին պարի խումբը հետներին։ Գնում էին խանութի դուրերել եմ, պահեստի դուրերել եմ, թոպինել եմ, իրանց մա պարգալի ու խանել։ Եվ ոչ մեկը չեր զլանը, որ պատեր ազմնա, մենք բոլորս էլ ու խանում էինք, որ մեր ջահելները ու խանան։
Ես ընդհանրապես մեխանիզացիա եմ եղել։ Տրակտորի շոֆեր։ Հետո հիմնականում աշխատել եմ մալյարություն եմ արել։ Տարբեր տեղեր աշխատել եմ, շատ եմ աշխատել։ Որից հետո բանատ եմ գնացել, բանատից հետ էլի նույն իմ գործը շարունացել։ Բարի խմբի անդամները շատ սերտ կապվածություն ունեն, ասենք եւ իրենց ուրախություններին եւ աստված ոչանի նաեւ տխրություններին մենք շատ ինձ հավաք իրար կողքի կանգնած ենք, դա մի ընտանիք է, մի փոքրիկ ընտանիք եւ իրան տեսնեք, թե ասենք ճանապարհին ավտոբուսների մեջ մենք ինչ զվարճանքներ տարիքային բան մորանալով ձեր ինչ անեկդոտներ են պատմում, ինչ երգեր երգում, շատ ինձ զվարթ կենսախին եւ հետաքրքիր առօրյա է ստեղծվում մարդկանց համար։ Այսինքն գյուղացին միայն այդ չարքաշ կյանքով ապրելու համար չէ, ոչ միայն հող մշակելու, անասուն պահելու, այլ նաեւ իր հոգեվոր սնունդով ապրելու համար է գյուղացին։ Բարի փորձերը ավարտվում են։ Կովի կաշվից պատրաստած բարակ տրեխների մեջ տղամարդկանց ոտքերը սառել են, սակայն առջևում երգի փորձեր են և տատիկներն ուղևորվում են խմբի մասնակից ալվարդի տուն, որտեղ առավոտից պատրաստեն երգելուն անհրաժեշտ բոլոր գործիքները։ Ալվարդը դժվարությամբ է անդամագրվել խմբին։ Դե տանը հաշվում չին, որ ամոթա մեծ կնիչ ես մի գնա, ես էլ ասեի չէ, պետք է գնամ։ Չէ, տոնածար չկար, թղթից էինք պատրաստում, ձվից էինք պատրաստում, կոնֆետ, խնձոր, այդպիսի խաղալիքներով էինք սարթարում, լամբյուղիկներ էինք պատրաստում, կախում տոնածարից, տարբեր գույներով ներկում, դա լինում էր մեր տոնածարի խաղալիքը, միրգ, տարբեր տեսակի իհարկե մեր գյուղը մրգով հարուստ է, ու մեր գյուղի միրգն ամենահամովն է Հայաստան եղած, մրգերից էլ ամենահավով մեր գյուղ, համովը մեր գյուղի միրգն է։ Զմրան կարճորն ավարտվում է և դրսում պատկերները կապտավուն երանգ են ընդունում, կով կթելու և անասուններին կերակրելու ժամանակն է։ Լեռնապացի արտիստների տներում հիմա փնփնթում են, թե գործի է ժամին, էլի խելքները պարին տվեցին, բայց ոչինչ, լեռնապատում այդպես է ահա արդեն 70 տարի, սակայն երկու պարի պատճառով դեռևս անասունների անկում չի արձանագրվել։ Իսկ ինչ արժի այն հանգամանքը, որ գյուղապետը ոգևորված հաջող փորձից խոստանում է, թե 2006-ին նոր զգեստներ է առնելու խմբի համար, որ մարդամեջում ավելի լավ երևա։ Հրաչապապինյան, Սանո Գալստյան, Արմեն Հովսեփյան, Առաջին ալիք։